այսպեսի պարս լինի։ Այսինքն հիմա պաստորեն մի ամիս սկսելու են աշխատողների բան, տրեյնինգը ավարտեն, մասնագիտական պատրաստությունը աշխատողների, ճիշտ եմ ասում, մի ամսից հետո արդեն բուն արտադրանքը կսկսի և բուն արտահանումը մի անգամից կսկսի։ Այո, այո։ Արդարացված են ձեր սպասելիքները, խոսել եք այս գործը։ Դե գիտեք ինչ, սպասելիքները հիմա չէ, հիմա տեսնենք, ասենք 6 ամսից կարող ենք իրար հետ գալ և տեսնել էստեղ ինչ է կատարվում, ըստ այդմ պարս կլինի արդարացված ենք, բայց ներկայացուցիչների համոզվածությունը վստահություն է ներշնչում, որ ամեն ինչ լավ կլինի։ We have done a lot of investments, Your Excellency, in the country for the past 4 years, and we will continue to invest.